Արգի գործընկերներ, ուզում եմ ուշադրություն հրավիրել 2021 թվականի ընթացքում Արցախում իրականացրած մեր ծրագրերին։ Եվ այս մասին շատ է խոսվել, բայց որոշ դիտանկյունից ես կուզենայի, որ իմ կարծիքով չի խոսվել, ընդգծել։ Դուք գիտեք, որ 2020 թվականի նոյեմբերից հետո մենք Արցախում իրականացրել ենք 136 միլիարդ դրամի ծրագիր, 120 միլիարդ դրամ է հատկացվել 2021 թվականի ընթացքում Արցախի հետ կապված ծրագրերով, և ուզում եմ ընդգծել հետևյալին, ինչ է արվել այդ գումարը, ընդ որում մի մասը ուղիղ, մի մասը Արցախի կառավարության միջոցով։ Օրինակ, Արցախի բնակության կոմունալ ծախսերի վճարում 2021 թվականին Արցախի ողջ բնակության ողջ ամբողջ կոմունալ ծախսերը վճարվել են Հայաստանի Հանրապետության կառավարության կողմից։ Ուզում եմ այստեղ ընդգծել, որ մի որոշակի, այսպես ասած, կենսական նշաձող է դրվել, որից վերևը չի վճարվել, նկատի ունեմ, ենթադրենք, ինչ-որ մեկը լրացուցիչ ավելի շատ է էլեկտրաէներգիա վճարել, քան ծախսել, քան միջին հաշվարկայինը, բայց մենք որոշակի կենսական նշաձողը Արցախի ամբողջ բնակչության հոսանք, ջուր, գազ, նաև կապի ծառայությունները վճարվել են։ Պետական հատվածի ամբողջ աշխատավարձը Արցախի վճարվել է Հայաստանի Հանրապետության կառավարության միջոցներով։ Այդ նշանակում է, ինչ նշանակում, որ ազգային ժողովի պատգամավորներից սկսած Արցախի կառավարության վերջացրած օնակ ուսուցիչներով եւ այլ պետական ծառա բոլոր աշխատավարձները 2021 թվականի ընթացքում վճարել է Հայաստանի Հանրապետության կառավարությունը։ Արցախի առողջապահության ծախսերը վճարել է, այսինքն Հայաստանի Հանրապետության կառավարությունը, Հայաստանի Հանրապետության ժողովրդի վճարած հարկերի հաշվով։ Ուզում եմ հիշեցնել, աջակցություն է տրամադրվել ամենատարբեր ծրագրերով Արցախի բնակչությանը, անշարժ գույքի վնասի դեպքում, ուղղակի Արցախում հաշվառված քաղաքացիներին միանվակ նաև աջակցություն է տրվել մի քանի ամիս 108,000 դրամ, պլյուս 68,000 ներողություն, 108,000 մարդու 68,000 դրամ, պլյուս 15,000 դրամ, այս ծրագիրը մի քանի ամիս շարունակվել է։ Եվ ուզում եմ հետաքրքիր մի զուգահեռ ամփոփիչ անցկացնել, օրինակ 2019 թվականին Արցախի բյուջեն, որը 19 թվականին ամենաբարձր բյուջեն է եղել, Արցախի բյուջեն կազմել է 117.9 միլիարդ դրամ, որից 57.8 միլիարդ դրամը Հայաստանից է վճարվել։ 2021 թվականին Արցախի բյուջեն եկամտային մասը եղել է 174 միլիարդ դրամ, որից 128 միլիարդ դրամը Հայաստանի Հանրապետության վճարած գումարն է։ Այսինքն, ետ պատերազմական շրջանում Արցախի բյուջեն պատմական, Արցախը երբեք ավելի մեծ բյուջե չի ունեցել, և Հայաստանի Հանրապետությունը երբեք ավելի մեծ ծավալով Արցախին աջակցություն չի ցուցաբերել։ Այսինքն, Հայաստանի Հանրապետության աջակցությունը 2021 թվականին Արցախին աճել է 122% կամ 70 միլիարդ դրամով, իսկ Արցախի բյուջեն ընդհանուր առմամբ աճել է 48% կամ 45 միլիարդ դրամով։ 2021 թվականի Արցախի բյուջեի 73%-ը վճարել է Հայաստանի Հանրապետության կառավարությունը։ Այս ծրագրերը Արցախում շարունակվում են, և ուզում եմ ընդգծել, որ 2022 թվականին նախատեսված է 144 միլիարդ դրամ Հայաստանի Հանրապետությունից վճարում ենք Արցախին, այդ նշանակումա, որ էլի շարունակում ենք ամբողջ պետական հատվածի աշխատավարձը վճարել, և գումարած 20 միլիարդ դրամ մենք հատկացում ենք, հիշում եք, որ մենք խոստացանք, որ 50 միլիարդ դրամ կհատկացնենք բնակարանաշինությանը, որոնցից 20 միլիարդը մենք հատկացնում ենք 2000
22 թվականին։ Ուզում եմ ասել, որ բացի այն ծախսերը, որ արել ենք մեր հատկացրած աջակցության շնորհիվ, Արցախում 2022 թվականին 20%-ով աճել են կենսաթոշակները եւ նպաստները։ Եվ սա նույնպես կարևոր արձանագրում է։